Այսօր ամբողջ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ մեծ խնջույքի է։ Այսօր Իմ քայլը բարեկորցական հիմնադրամի գործադիր տնօրեն քաղաքացիական պայմանագրի կուսակցության հիմնադիր անդամ Մխիթար Հայրապետյանի հարսանիքն է։ Հարսնացուն Լուսի Վանա Կարապետյանն է։ Վերջինս Սիրիա հայ է։ Նա աշխատել է Սփյուռքի նախարարությունում, երբ Մխիթար Հայրապետյանը նախարար էր։ Ծանոթացել են հենց այդ ժամանակ։ Առնուր կետեմին հայտնի է դարձել, որ հարսանյա ծառայողությունը կայանալու է Armenia Wine ռեստորանում, իսկ պսակադրությունը Սաղմոսավանքում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։